Ես վերջին օրերին դարձյալ մամուլով մի քանի ուրեմն լրատվամիջոցներով հանդես եկա այս հարցի շուրջ, տեսեք, խնդիրը շատ պարզունակ է, պարզապես ցավով եմ նշում այս դրվագը, ցավով, մեր Աբովյանի գործընկերը կարծես թե կանխամտածված խեղաթյուրում է եւ ներողություն ես բառի համար լղոզում է ամբողջ իրականությունը, բայց այսօր մամուլի ազատության այս իրավիճակում, երբ ցանկացած ոք ասելիք ունեցող ոք կարող է շատ ազատ արտահայտվել եւ ցանկացած քաղաքացու հասցնել ամբողջ ճշմարտությունը, տարակուսելի է այդ վարքագիծը։ Քաղաքապետի հայտարարություններից մենք այն օրը իր մամուլի ասուլիսից լսեցինք, որ դե մարդիկ հողերը գնել են, իրենց հողի վրա կառուցում են բլա 1000 հոգի ներգաղթ, 1000 բնակարան։ Հիմա ես պաշտոնապես իմ ձեռքի տակ ունեմ ամբողջ փաստաթղթերի տրցակը, ամբողջ փաստաթղթերի, որտեղ որ դուք կարող եք ուրեմն ականատեսը լինել 4 պետական ինստիտուտների, Կոտայքի մարզպետարան, քաղաքաշինության, հրդեհային եւ տեխնիկական անվտանգության տեսչություն, գլխավոր դատախազություն, քննչական կոմիտե, 4 պետական ինստիտուտների փոխգործակցության արդյունքում ուրեմն հայտարարություն տարածվեց եւ մեղադրանքը առաջադրվեց։ Եվ այդ 4 պետական ինստիտուտները յուրաքանչյուրի լիազորությունների շրջանակներում օրենքով եւ սահմանադրությամբ իրենց վերապահված գործառույթներն են իրականացրել տվյալ խնդրի շուրջ եւ արդյունքում մեղադրանք է առաջադրվել քաղաքապետին։ Ինչ է ասել թյուրիմացությունը, ինչ է ասել ինչ-որ անձանց քմահաճույք է եւ այլն։ Հիմա ըստ էության ինչից է սկսել այս ամեն ինչը։ 2019-ի փետրվարին, 1 տարի առաջ, Կոտայքի մարզպետարանը Աբովյանի քաղաքապետարանում իրականացրեց մարզպետի ինստիտուտին վերապահված վարչական վերահսկողության գործառույթներ, մասնագիտական եւ իրավական հսկողություն է կոչվում։ Եվ ահա այդ հսկողության ընթացքում ակտին ձեռքին այս պահին կարող եմ տալ ուսումնասիրել, եթե հետաքրքիր է, մի ամբողջ երևի 8-10 էջանոց ուրեմն ակտ է, որտեղ որ ամբողջությամբ մատնանշված է առերևույթ այն խախտումները ընթացակարգային, ֆինանսական, քաղաքաշինական, հողաշինական աճուրդների հետ եւ այլն, որտեղ որ վեր են հանվել փաստեր եւ այդ ամբողջ փաթեթի մեջ առերևույթ իրավական գնահատականի արժանի դրվագները իմ կողմից փոխանցվել են դատախազություն, որպեսզի քննվի, քննության առարկա դառնա եւ տա իրավական գնահատական։ Այսինքն մարզպետի ինստիտուտը նաև օժտված է կառավարության կողմից վերահսկողական գործառույթներով համայնքներում համայնքների ղեկավարների կողմից իրականացված լիազորությունների նկատմամբ։ Եվ ահա այդ լիազորությունների իրականացման նկատմամբ մեր հարգարժան քաղաքապետը, մասնավորապես Աբովյանի Զորավար Անդրանիկի փողոցի հարակից տարածքում, 1 տասնյակի հասնող շենքերի, շենքշինությունների հիմքերի աշխատանքներ են իրականացում, որոնց հետ կապված որևէ փաստաթղթեր քաղաքապետարանում գոյություն չուներ, սեփականության իրավունքներ այդ ամբողջ շինհրապարակի մի զգալի հատվածի նկատմամբ որևէ մեկի սեփականությունը գրանցված չէր, եւ բնականաբար դա չէր կարող վրիպել մարզպետի ինստիտուտի ներկայացուցիչների աչքից։ Հիմա ես թվեր եմ ասում, այդ ամբողջ շինհրապարակը, որտեղ որ կառուցվում է շուրջ 19 շենքշինություններ, 5.4 հեկտարը, 5.4 հեկտարից միայն 3.7 հեկտարը համայնքային սեփականության հողեր են։ Համայնքային սեփականության հողերի վրա ինքնակամ շենքշինությունների կառուցումը չկասեցնելը, հետևանքները չվերացնելը եւ օրենքով սահմանված կարգով օրինականացման գործընթաց չհարուցելը ենթադրում է քրեական պատասխանատվություն։ Քրեական օրենսգրքի 315/2 հոդվածով ինչ առաջադրվել է։ Հարգարժան քաղաքապետ իր խոսքում ասում որ մարդկանց հողերն են, բայց միաժամանակ շեշտում որ 2 անգամ վարչական տուժե է ենթարկել։ Հիմա ես ձեզ փաստացի վերել եմ ՎԻՎ օրենքի վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքի 154-րդ հոդվածը, որտեղ առաջին մասով սահմանվում է 200,000 եւ 400,000 դրամ ուրեմն վարչական ակտերի կիրառման դեպքերը։ Դա այն դեպքերն են, երբ հողօգտագործման իրավունք չունեցող անձը պետության եւ համայնքներին սեփականության իրավունքով պատկանող հողամասերի վրա շենքեր եւ շինություններ է կառուցում։ Այսինքն քաղաքապետը նույն նախադասության մեջ ասում է, որ դա սեփականատիրոջ հողերն են եւ ինքը իր իսկ կիրառած վարչական տուժի ուրեմն հիմքում դրել է, որ կառուցապատողը մի մասով ինքնակամ շինարարություն է իրականացնում համայնքի սեփականության հանդիսացող հողերի վրա, որի համար ինքը
հունիսի վերջին, հունիսի 25-28-ի հատվածում ձերքից տակ փաստաթուղթ ափսոս չկա, կիրառել է վարչական տույժ 400,000 դրամի սահմաններում, իսկ մեկ ամիս առաջ, դրանից առաջ մայիսի 23-ին, դարձյալ 19 թվականի, նույն կառուցապատողի ներկայացի նկատմամբ կիրառել է եւս մեկ վարչական տույժ 200,000 դրամի, դա էլ այն դեպքում, երբ կառուցապատողի սեփական հողատարածքի վրա է ապօրինի ինքնակամ շենքշինություն կառուցում։ Այսինքն, երբ քաղաքապետն ասում է, ես 2 անգամ վարչական տուժի եմ ենթարկել, դա 2 անգամ չի, դա մեկ մակարդակի, առաջնային մակարդակի վարչական տուժն է, պարզապես 2 առանձին դրվագներով։ Մի դրվագով կառուցապատողը սեփական հողերի վրա առանց շինթույլտության է կառուցում այդ դրվագով, մյուս դրվագով համայնքի սեփականություն հանդիսացող հողերի վրա է ինքնակամ շինություն իրականացնում։ Դա մի մակարդակի վարչարությունը, հաջորդ վարչարությունը նույն վիվ օրենքի արդեն 154 հոդվածի երկրորդ մասով է սահմանված, որը ենթադրում է նվազագույն աշխատավարձի գործակցի 2500 պատիկ, այսինքն 2.5 միլիոնի տուժի կիրառում։ Դա այն պարագայում, երբ առաջին մակարդակի վարչարությունը կատարվում է, բայց այնուամենայնիվ կառուցապատողը չի դադարեցնում ապօրինի կառուցապատումը, համայնքը պարտավոր է երկրորդ վարչարությունն անելու եւ իրապահներին ներգրավելու։ Ահա եթե երկրորդ վարչարությունը քաղաքապետը աներ այսօր, արդեն քրեական հետապնդում կհարուցվեր նաեւ ապօրինի շենքշինություններ կառուցող կառուցապատող ընկերության նկատմամբ։ Ինչը քաղաքապետը չի արել եւ կառուցապատողն այս պահին նաեւ հավաստիացնում է եւ ես վստահ եմ, որ պատրաստական է այդ վճարումներն անելու վերականգնելու համայնքի օրինական շահերին վնաս հասցրած այդ գումարը եւ շարունակելու իր կառուցապատումը քավլիցի կառուցեք, արարեք, ստեղծագործեք, հարստացեք եւ հարստացրեք, բայց մեն օրենքի սահմաններում։ Ինչպես քաղաքապետի շահը այստեղ ո՞րն է, եթե ձեր ասելով երկրորդ նկատողը չի հարուցում, բայց կառուցապատողը պատրաստ։ Այդ հարցը ես կարծում եմ կարող եք ուղղել քաղաքապետին, ես կարող եմ ընդհանրապես ենթադրել, հիմա ենթադրանքս էլ կասեմ, եւ կարող եք նաեւ ինչու որևէ մի լրատվամիջոցի մտքով չի անցնում նաեւ քաղաքաշինության հրդեհային տեխնիկական տեսչության պետին նաեւ հարցեր ուղղել, ով իմ գրության հիման վրա հուլիսի 2-ի եւ 1-ին եւ 2-ին, հուլիսի 1-ին եւ 2-ին դարձյալ ստուգումներ իրականացրել այդ շինհրապարակում, հիմք ունենալով մեր վարչական ակտը դերևս փետրվարին կազմված եւ արձանագրել է պաշտոնապես, ինչի մասին իրազեկել է պաշտոնապես ինձ եւ մարզի դատախազին դարձյալ, որ մարզպետի իրականացրած վարչական հսկողության արդյունքում արձանագրված ապօրինի ինքնական շինարարությունը ոչ միայն չի օրինականացվել, ոչ միայն չի կասեցվել, այլ դերևս լայն թափով շարունակվում է։ Լայն թափով շարունակվելը ենթադրում է արդեն, որ այո, քաղաքապետը այդ դեպքում պետք է եւս մեկ անգամ արդեն երկրորդ մակարդակի վարչարություն իրականացներ եւ ամբողջական լծվել օրինականացման ներողություն գործընթացին։ Հիմա ամփոփելով ասածս կարող եմ ասել, որ 19 շենքերից 6-ը իրականացվում է շինթույլտվությամբ սեփական հողերի վրա, պարզապես մի փոքր շենքի անկյուններ չափակում հետ կապված դուրս են եկել համայնքի հողեր, որը որ այդքան էլ, այսպես ասած, լուրջ իրավախախտում չէ, բայց 19 շենքերից 13 շենքեր կառուցվում են համայնքապատկան, համայնքի սեփականություն հանդիսացող հողերի եւ երրորդ անձանց սեփականություն հանդիսացող հողերի վրա եւ բացարձակապես առանց որևէ քաղաքաշինական փաստաթղթավորման։ Եվ որպես եզրափակում նաեւ պիտի մատնանշեմ, որ գործող օրենսդրությամբ ցանկացած տեսակի կառուցապատումը համայնքի ներսում, համայնքի վարչական սահմաններից ներս իրականացվում է նախ եւ առաջ հայտ ներկայացնելով համայնքապետարանից ստանալով քաղաքաշինական իրավակարգավորումներին եւ տվյալ համայնքի գլխավոր հատակագծային պլանին համապատասխանող ճարտարապետահատակագծային առաջադրանք ԱՊԶ ասվածը, ԱՊԶ-ի հիման վրա կառուցապատող ընկերությունը կազմում է լիցենզավորված ընկերության միջոցով փաստաթղթավորում է, նախագծում է բոլոր փաստաթղթերը եւ քաղաքաշինության մյուս նորմատիվ ակտերի համապատասխանող նախագծերը ներկայացնում է համայնքին հաստատման, որպեսզի դրա հիման վրա ստանա շինթույլտվություն։ Շինթույլտվությունը բացի տեղական տուրք ու վճարներ մուծելուց, բացի բազմաթիվ քաղաքաշինական այդ չափորոշիչներին համապատասխանելուց զատ նաև առաջին հերթին անվտանգության իրավակարգավորում է հարգելներս։ Եթե մենք կառուցում ենք 9, 10, 15 հարկանի շենքեր, որոնք չունեն շինթույլտվություն, այդտեղ կա սեյսմիկ ռիսկի կարևորագույն վտանգ, այդտեղ կա ենթակառուցվածքների թողունակության կարևորագույն վտանգ, այդտեղ կա ջրագծերի, գազամուղների, այդ հատվածով անցնող այլ կոմունիկացիաների, այդ թվում նաև պետությունը, հանրապետությունը սնող կոմունիկացիաների ուրեմն ուղիներ, որոնք որ կարող են պարզապես այդ տարածքում հակասել
իրականացվող կառուցապատման տրամաբանությանը։ Ահա դա ենք մենք ասում։ Մենք ուրիշ ոչինչ չենք ասում։ Մենք ասում ենք տվյալ հոդվածներով համայնքի ղեկավարը պարտավոր իրականացնել օրենքով իրեն վերապահված լիազորությունների պարտականությունները, որոնցում մեղմ ասած թերացել է եւ պետական շահերի պաշտպանության թիվ 1 ինստիտուտը, գլխավոր դատախազությունը, կառավարության ներկայացուցիչը, մարզպետի ինստիտուտը եւ մյուս վերահսկողական ու տեսչական մարմինները դա արձանագրել են։ Ահա ամենը օրինական, իրավական, օրենքի գերակայության պարագայում դա անխուսափելի էր։ Ինչի մասին ես շուրջ 1 տարի շեփորում էի։ Շնորհակալություն։